Նիկոլ Փաշինյանը փորձում է ֆռռացնել Պուտինին։ Ռուս վերլուծաբան 168 ժամը գրում է. Ալիևը Հարավկովկասյան խաղի վարպետն է։ Էրդողանը, Պուտինը ԵՄ-ն լռում են, իսկ տղաները բազարից են։ Մտածում են, որ քաղաքականությամբ զբաղվելը նշանակում է ձմերուկներ վաճառել։ Այս մասին 168.am-ի հետ զրույցում ասաց ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը, անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի վերջին առցանց ասուլիսում հնչեցված աղմկահարույց հայտարարություններից հետո Հայաստան-Արցախ տարաձայնություններին։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 24-ին առցանց ասուլիսի ժամանակ Փաշինյանը հայտարարել էր, որ բանակցային ողջ գործընթացի ընթացքում երբեք ոչ մի անգամ ոչ մի իշխանության և ոչ մի բանակցողի կողմից երբեք չի վիճարկվել Լեռնային Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների իրավունքների հարցը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք ոչ մի անգամ բանակցային գործընթացում չի դիտարկվել որպես զուտ և միայն հայկական միավորում։ Բանակցային սկզբունքներում արձանագրված է, որ Լղիմում ապրել են նաև ադրբեջանցիներ, և նրանց իրավունքների պաշտպանությունը եղել է բանակցային թեմայի մեջ։ Բանակցային բովանդակության մեջ, որում խոսվում էր Լղի վերջնական կարգավիճակի ճշգրտման համար նախատեսվող հանրաքվեի մասին, խոսքեր գնում Լղը ողջ բնակչության մասին, ինչը նշանակում է ոչ միայն հայկական, այլ նաև ադրբեջանական բնակչություն, նշել էր Փաշինյանը։ Նաև հավելել էր, երբ Սերժ Սարգսյանը նախկինում ասում էր Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, հիմա չի ասում, որ իր բանակցություններն են մասին էր, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, այլ որ Արցախը պետք է հայկական մնար։ Ասեմ ավելին, դրա հետ էլ համաձայն չեմ, որովհետև Արցախը չէր կարող ամբողջությամբ հայկական լինել։ Ինչ նկատի ունեք հայկական ասելով։ Այդ բանակցություններից ակնհայտ էր, որ Արցախը լղիմը ունենալու էր թե հայկական և թե ադրբեջանական բնակչություն։ Լղիում արդյոք լինելու էր օրենսդիր իշխանություն։ Այո, լինելու էր, բայց այն ամբողջությամբ հայկական չէր լինելու։ Լինելու էր ադրբեջանական քվոտա ու հայկական քվոտա։ Լինելու էին թիմեր, այո, բայց դրանք ոչ միայն հայկական, այլև ադրբեջանական էին լինելու։ Սրանի պատասխան Արցախի խորհրդարանը հայտարարություն էր տարածել, վրդովմունք արտահայտելով հնչած մեկնաբանությունների կապակցությամբ։ Անընդունելի է առանց Արցախի իշխանությունների տեսակետը հաշվի առնելու դիրքորոշում հայտնելը, քանի որ Արցախի ապագայի հարցով որոշում ընդունելու իրավասություն ունեն միայն Արցախի հանրապետության քաղաքացիների կողմից ընտրությունների միջոցով ձևավորված իշխանությունները, նշված էր հայտարարությունում։ Գնահատելով Փաշինյանի հայտարարություններն ու դրան հաջորդած իրադարձությունները, Տարասովն ասաց, որ Փաշինյանը հանձնեց Ղարաբաղն ամբողջությամբ։ Սա համապատասխանում է ադրբեջանական սցենարին։ Վերլուծաբանն այն կարծիքին էր, որ առանց Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման հնարավոր չէ իրականացնել սահմանի դեմարկացիա, դելիմիտացիա կամ ստորագրել խաղաղության համաձայնագիր, ուստի Ղարաբաղի կարգավիճակի հստակեցումն այս գործընթացում կարևոր հանգրվան էր։ Նա դուրս է գալիս Ղարաբաղյան խաղից և այդ հարցը թողնում է ԱՄՆ-ի, Ֆրանսիայի ու Ռուսաստանի ուսերին, իսկ Ադրբեջանը բախվում է Ղարաբաղյան անգլավի խնդրին։ Նա ստիպված է նոր կոնցեպցիա ընդունել։ Հարցն այն է, որ պարզապես Ղարաբաղի հայերին ինտեգրել չի հաջողվի։ Բայրամովն ասում է, որ դա երկարաժամկետ գործընթաց է։ Տպավորություն է ստեղծվում, որ Ղարաբաղն անջատվում է Հայաստանից։ Ղարաբաղը, Ստեփանակերտը կոմունիկացիա է ունենալու Ադրբեջանի և Ռուսաստանի հետ։ Այս ամենի հետևանքով կարող է ստանալ Սան Մարինոյի ստատուս, ինքնավարություն որոշակի իրավունքներով, բայց Ադրբեջանի կազմում։ Սա է Փաշինյանի պրոյեկցիան, որն իրականացնում է։ Ոչ պատահականորեն միաժամանակ բանակցություններ է վարում Թուրքիայի հետ։ Հրաժարվում է երկու ուղղություններից, քանի որ Թուրքիան պայման է դրել, որ պատրաստ է դիվանագիտական հարաբերություններ հաստատել, եթե հայկական կողմը հրաժարվում է Արևմտյան Հայաստան տերմինից և փոխում է դիրքորոշումը 1915 թվականի ցեղասպանության հարցում։ Նա հանձնում է բոլոր դիրքորոշումները, դիրքերը։ Հայաստանի 30-ամյա պատմությունը իջիկ դարձավ, այս կարծիքին է Տարասովը։ Անդրադառնալով այս ամենի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության դիրքավորմանը, ռուս վելուծաբանն ասաց, որ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումները Հայաստանի և իրավիճակի վերաբերյալ փոխվել են Փաշինյանի իշխանության գալուց հետո։ Նրա խոսքով Ռուսաստանը շատ զգուշավոր է, քանի որ Հայաստանը երկակի չափանիշների քաղաքականություն է վարում։ Մի կողմից խոսում է սահմանների դեմարկացիայի մասին, Սոչիում փաստաթուղթ է ստորագրում, Պուտինին խոստանում է, որ Եռակողմ հանձնաժողովը սկսելու է աշխատանքը, իսկ մյուս կողմից ԵՄ-ի հետ պայմանավորվում է, որ ինչ-որ խումբ է աշխատելու այդ հարցով։ Հարց է առաջանում. Իսկ ով է այնտեղ լինելու գլխավորը, կամ մեկ այլ հանգամանք։ Սկզբից Ղարիբաշվիլիի միջոցով պայմանավորվում է։ Գաղտնի բանակցություն էր վարում Էրդողանի հետ։ Հետո Էրդողանը հրաժարվում է Մոսկվային շրջանցելով բանակցություններ վարել։
Սկսում են հայտարարել, թե դա Մոսկվայի հետ են համաձայնեցրել։ Հիմա հեռախոսային բանակցություններ են վարում, բանակցներ են նշանակվել, իսկ Ռուսաստանի Դաշնությունը դեմ չէ գործընթացին։ Հայտարարել էր միջնորդության պատրաստակամության մասին, բայց ժամանակի ընթացքում տեսնում ենք, որ այդ միջնորդությունը չկա պարզապես, ասաց Տարասովը, շարունակելով, որ Փաշինյանը երկակի ստանդարտներ է կիրառում և փորձում է ֆռռացնել Պուտինին, բայց կարող է խաղալ, վերջի վերջո հանձնում է ամեն ինչ, նկատեց նա։ Շարունակելով պարզաբանել ռուսական դիրքորոշումը և տարածաշրջանում դիրքեր զիջելու հանգամանքը, Տարասովը նշեց, որ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությունը համարում է անկախ պետություն։ Մենք երբեք հանդես չենք եկել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման դեմ։ Ներկայումս հայերը դեռ թույլ դիրքեր ունեն։ Մենք կողմ ենք կարգավորմանը։ Մյուս կողմից Ադրբեջանն ու Թուրքիան ուժի դիրքերից են հարաբերվում։ Նրանք են պայմաններ թելադրում։ Հայաստանն անշահավետ դիրքերից պաշտպանական մարտեր է վարում, և որպեսզի թագավորական գամբիտը հնարավոր լինի վերածել ցուկցվանգի, մեծ վարպետություն փորձ է հարկավոր։ Իսկ տղաները գավառական են։ Ալիևը խաղի վարպետն է, Էրդողանը, Պուտինը ԵՄ-ն լռում են, իսկ տղաները բազարից են, մտածում են, որ քաղաքականությամբ զբաղվելը նշանակում է ծմերուկներ վաճառել, ասաց նա։ Տարասովն ասաց, որ այս ամենը նման ընթացքով նշանակում է, որ կես տարուց թուրքական տնտեսությունն այնպես կտարածվի Հայաստանով մեկ, որ Երևանը կխոսի ոչ թե անգլերենով, այլ թուրքերենով, իսկ ռուսերենը Երևանում մոռացել են։ Թուրքերը կստիպեն սովորել թուրքերեն, ես դա լավ գիտեմ։